Հետաքրքիր էր ինձ համար, որտեվ դե ամենատ տարիքովը ես էի, մի հոգ էր տարիքի, բայց մեզ որ երիտասարդներ էին, և դժվար շատ 10 օր էր, բայց իմ համար իմ քաշի էր, իմ ընդհանուր, բայց ամենաուրախալի որ ես տեսա փալյուն երեխաներ, փալյուն երիտասարդներ, աղջիկեք 9 հոգի աղջիկեք էին, որոնք դղանանից լավ էին, համար այդ կողմից ես վստահ եմ իրանք, իրանքին են Իրացին ենք, իրացին ենք պանկաստնություն կա տեսնելու օրինակը և գնալու այդ օրինակի տեղից։ Բայց ի վերջո մեկ էլ պետք է պատերազմենք, որ խաղաղության այդ գաղափարը, որ մենք ապրում ենք 1945 թվականից հետո, որ չին էր ու համաշխարհային պատերազմ, չկա, մարդիկ այդ հավատը, հիմա լուրջ անհանգստություն կա և 15-20% մարդիկ տարբերակում մտածում են, որ դա շանսը շատ մեծ է դառել, դա վտանգավոր է, բայց ես վստահ եմ մի բան, եթե մենք խոսում ենք անվտանգության մասին, ես ուրիշ ուզում եմ ուրիշ կրկնեմ մի բան, եթե ազգ բանակ, եթե ամբողջ ազգը չի ասում, մի մեզ պետք է, ես չեմ փախնելու, ես դեմ մնալու եմ, ես դեմ ապրելու եմ, ես մենակ չեմ, իմ գողքս կանած են իմ հայրենակիցները տարբերակներից և Հայաստանից, եթե ես ցույց եմ տալիս, որ ես զոհաբերության և պարտիզան պայքարելու, սենց ենք պայքարել, տենց չէ որ մենակ պարտեցին մարդի դաշտում ու վերջ, դու կարաս տարբեր ձևով պայքարել, կարաս անվերջ պայքարել, ի վերջո մենք տեսնենք տարբերակներ, Աֆղանիստանում ոնց են մարդիկ տասնյակ տարինով պայքարել սովետականության դեմ, Ամերիկայի տարբեր երկրների դեմ և պայքարել և վերջը հաջողվել, որտեղ իրանք իրանք երկիրը սիրել են, հետ են գալիս, դու սիրում ես քո երկիրը, դու պատրաստ ես քո հողի համար պայքարել, չէ, համար այդ հայրենասիրությունը ոչ թե կենաց ասելով, ոչ թե զոհերի կենաց ամեն անգամ հարսանիքներին, որ 1000 մարդ հավաքում իրանք հարսանիքներին, այլ իսկապես անելով դենց, որ այդ եթե վաղը պատերազմ է, մենք բոլորս գիտենք ով ու է գնալու, ով ինչ է անելու, պատրաստված ենք, պարապած ենք և գիտենք, որ ոչ թե մենակ զինվորն է և սպանամ ես պաշտպանել, մենք բոլորս պատերազմ ենք ետամելու, չի լինել նրանք պատերազմ, որտեղ ոչ մի հարևան երկիր չի մտածի, որ հասկանում ինչքան դժվար են, եթե մենք անգամ տեսնի, որ բոլորը անտարբեր են, կամ ասկամած կարելի է միջ առնել, կամ մեկի կարելի է համոզել, այստեղ մարդիկ դուս են գալ, իհարկե, վտանգը շատ մեծ է։